սպահին, այ հենց որ դուք ինձ կանգնացրեցիք հարցազրույցի համար, այ սպահին մենք փաստաբաներով քայլում ենք դեպի գրասենյակ եւ քննարկում ենք այն հարցը, թե արդյոք չարժի բողոքարկել այդ որոշումը վճռաբեկ դատարաններ կողմից, որովհետև մենք ունենք մեր վերաքննիչ բողոքի մեջ այնպիսի փաստարկներ, որոնք անձամբ իմ գնահատմամբ շատ ավելի հիմնավոր փաստարկներ էին, քան անձեռնմխելիության հետ կապված փաստարկը, որը իհարկե ինքն էլ շատ չափազանց հիմնավոր փաստարկ է, ինքը իրանով արդեն բավարար է լիարժե կորպուսի անձին ազատ արձակեն, բայց դրանից բացի մենք ունենք շատ լուրջ առնվազն երկու փաստարկ, որոնք ես կարծում եմ անհրաժեշտ է ներկայացնել նաև վճռաբեկ դատարանին եւ տեսնել վճռաբեկ դատարանի գնահատականը այդ փաստարկի վերաբերյալ։ Սա դեռ վերջնական որոշում չի փաստաբանների կողմից, բայց մենք ընդամենը հիմա դա քննարկում ենք, երբ որ դուք ինձ կանգնացրեցիք։ Պարոն Ալումյան, այսինքն դուք գտնում եք երկու Չէ, ճիշտ չհասկացակի։ Հարցը կամ ճիշտ չմեկնաբանեցիք։ Հարցը միանշանակ հիմնական բավարար, ինքը իրենով բավարար պատճառ է, որպեսզի անհապաղ ազատ արձակեն եւ որևէ հետապնդում դադարեցնեն, բայց դրանից բացի կային առնվազն երկու ոչ պակաս կարևոր փաստարկներ, որոնք մենք կուզեի, որոնց գնահատականը մենք կուզեինք տեսնել դատարանի որոշման մեջ։ Հա, հիմա ես չեմ կարող շատ բաներ ասել, որովհետև գիտեք, նախաքննական մարմինը հրաժարվում է ամբողջական մեղադրանքը հրապարակել, մենք մեր նախաձեռնությամբ ամբողջ մեղադրանքը չենք կարողանում հրապարակել եւ դրա համար ունենք բավականին լուրջ խնդիրներ հանրությանը իրականությունը ներկայացնելու հետ կապված։ Պարոն Ալումյան, երեք երբ փաստաբան Ռուբեն Սարակյանը դուրս եկավ վերաքննիչից, նման մի միտք արտահայտեց, որ այս կերպ, այս որոշմամբ նաև հետագա, այս որոշումը պետք է իր արտացոլում ունենա նաև հետագայում Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվող արարքի վրա եւ քրական գործի մյուս մանրամասների վրա։ Ինչ է ստացվում, փաստորեն պետք է Ռոբերտ Քոչարյանը ամբողջությամբ ազատվի մեղադրանքից, նրա վրայից պետք է հարմվի այդ մեղադրանքը, քանի որ նա անձեռնմխելի է։ Այ շատ կարևոր է, որպեսզի բոլորը հասկանան մեղադրանքի իմաստն ու բովանդակությունը։ Էլի ասեցի, այդ մեղադրանքը մենք իրավունք ունենք ինքներս հրապարակել, իսկ վարույթ իրականացնող մարմինը հրաժարվում է ամբողջական հրապարակել, բայց մի րոպե կարգը տապալելու մեջ 371 հոդվածի առաջին մասով։ Հա, ինչ որ մեկին եթե ինչ որ մի բան մեղսագրում են, ընդամենը մեղադրանքի հետ կապված հոդվածը, դե իմ հարցը տվել եք, ես պատասխանեմ ձեզ, հա։ Ընդամենը մեղադրանքի վերաբերող հոդվածը մատնանշելը դեռ բավարար չի մեղադրանքը հասկանալու համար։ Ուրեմն հանրությունը պիտի նախ լավ պատկերացնի, որ պարոն Քոչարյանին առաջադրված չի մեղադրանք 10 սպանությունների կամ գոնե 10 սպանությունից 1 սպանության համար։ Չկա այդպիսի մեղադրանք։ Պարոն Քոչարյանին առաջադրված է, ու դրա շուրջ իդեպ շատ սպեկուլյացիաներ են հիմա գնում, որովհետև տպավորություն է, որ իրեն մեղադրում են 10% սպանության մեջ եւ ուրեմն դատարանը իրան բաց թողեց, որովհետև ինքը անձեռնմխելիությունից օգտվում։ Այդպիսի ես նայում եմ ոչ միայն ձեր մեկնաբանությունները, դուք դա լավ եք պատկերացնում, բայց ես տեսնում եմ, ասենք, շատ քաղաքացիների մեկնաբանություններ, որից ես հասկանում եմ, որ քաղաքացիների մոտ, շատերի մոտ կա այդպիսի տպավորություն, որ պարոն Քոչարյանին մեղսագրվում են այդ սպանությունները եւ դատարանը իրան բաց թողեց։ Չէ, այդպիսի բան չկա։ Պարոն Քոչարյանին մեղսագրվում է սահմանադրական կարգի տապալումը։ Եթե դուք այդ մեղադրանքը մի օր կկարդաք, ես հուսով եմ շուտ թե ուշ դուք դա կկարդաք, դուք շատ ձեզ այդ կարդալը արդեն բավարար կլինի, որպեսզի դուք մասամբ արդեն մեզ այդ համաձայնը։ Պարոն Ալումյան, հստակ գրված է քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի առաջին այլ անձանց այդ նախնական համար չեմ տապալել Հայաստանի Հանրապետության Սահմանության կարգով։ Չէ, նո դա քաղաքական ծառայության, այո, պաշտոնական, ցավոք իրենք միայն այդ մասով են ձեզ տեղյակ պահել։ Այդ մեղադրանքը 5 էջանոց է, որտեղ որ քաղաքական քնչական ծառայությունը փորձում է ցույց տալ, իսկ դա ինչպես է տեղի ունեցել։ Սա ինչ որ դուք կարդացիք, սա ընդհանրապես մի հատ պրեամբուլա է, հա։
ամբողջ մեղադրանքի մեջ իրենք փորձում են նկարագրել, թե համանդրական կարգի տապալումը ինչպես է տեղի ունեցել, ինչու է դրսևորվել, անձեռնմխելիությունը չի վերաբերվում, իսկ որ ասում ենք անձեռնմխելիություն, քրեական հետապնդումից անձեռնմխելիություն, մենք տեղափոխվում ենք քրեական օրենսգրքի տիրույթ, այսինքն քրեական օրենսգրքի հատուկ մասում նախատեսված նկարագրված հանցագործությունների հետ կապված ինքը ունի անձեռնմխելիություն. Որոնց գրքի հատուկ մասում նկարագրված հանցագործությունների մեջ սահմանադրական կարգի տապալումը դա ամենածանր հանցագործությունը չի, հասկանում եք, քրեական օրենսգրքի մեջ կան հանցագործություններ, որոնք համարվում են շատ ավելի ծանր, քան սահմանադրական կարգի տապալումը, հասկանում եք, չէ՞, այսինքն այդ որ մենք հիմա ասում են, որ գիտեք, սահմանադրական կարգի տապալումը դա MBC մի հատ հանցագործություն է, որը դուրս է անձեռնմխելիության տիրույթից, որտեղ սահմանադրորեն է տված նախագահային անձեռնմխելիությունը, չէ, տեսեք, սահմանադրորեն նաև տրված է, ասենք թե սահմանադրության մեջ կան շատ հոդվածներ, օրինակ մարդու գույքն է անձեռնմխելի, մարդու կյանքն է անձեռնմխելի, ոչ ոք չի կարող ենթարկվել խոշտանգման, ոչ ոք ու բնակարանի անձեռնմխելիությունը չի կարելի խախտել, եւ այլ, այսինքն Պարոն Ալոմյան, բայց հստակ նշվում է անձեռնմխելիություն երկրորդ նախագահին տրվել է սահմանադրությամբ, իսկ մեղադրանքը հստակ է սահմանադրական կարգը մեղադրանքի Ռոբերտ Քոչյանը տապալել է, կարող է նրա վրա տարածվել այդ անձեռնմխելիության հոդվածը, որով դա պետք է պաշտպանվեր, այո, սահմանադրությամբ։ Եթե մենք հիմա քննարկել ունենք սահմանադրության նախագիծ, ձեր մտահոգությունները շատ կարևոր կլինեն։ Նույնիսկ ես կարող ասեի, որ ընդհանրապես անձեռնմխելիություն պետք չի։ Ես ուրախ եմ, որ ուրեմն նախաձեռնողը ես չեմ, ի վերջո այստեղ կան շատերը, այսքան մարդիկ, որ դա նախաձեռնել են։ Սա մեր վրդովմունքն է երևի կայացված որոշումից, որովհետև նախկին իշխանությունները ունեն վարչական լծակներ, նրանք չեն փոխվել, ամբողջ ապարատը դեռ իրանցն է, ուրեմն ունեն… Սպասում էիք, որ նման որոշում կկայացվի։ Չէի բացառում, ես այն պահին, որ ներկա չգտնվեցի, ուրեմն արդեն որպես հանրային կարծիք արտահայտող դատարանի առջև, դրա համար ուրեմն, եթե այսպես կարելի է ձևակերպել, առաջին հերթին մեղադրում եմ ինձ և ոչ թե ուրիշներին, որովհետև ոնց որ հանգստացանք, ահա, արդեն ամեն ինչ գնում է իր հունով։ Ուրեմն, սա է, և այս նախկին իշխանությունը, Քոչարյանը, բացի բոլոր հնարավորություններից, ունի ուրեմն փող։ Ինչ սպասել։ Շատ փող, անսահման, անսահման փող, այնքան, որ կարող է վարձել լավագույն փաստաբաններին, ի տարբերություն մարտի 1-ի զոհերի, որոնք ունեն շատ սուղ հնարավորություններ, նույնիսկ ապրուստի միջոցներ չունեն, այս մրցակցության մեջ ուրեմն Ռոբերտ Քոչարյանն ունի այնքան փող, կարող է ուրեմն հանրային կարծիք ձևակերպել իր ԶԼՄ-ներով, իր եւ այստեղ բոլոր միջոցներով, եւ այստեղ ես ուզում եմ բանանեմ, ավելացնեմ, էական նշանակություն ունի ուրեմն նաև դաշնակցության և անձամբ Ռան Մարկարյանի դերակատարությունը, նա ուղիղ ոչ ավել, ոչ պակաս, քան ահաբեկչության սպառնալիք հնչեցրեց, նա ասաց, որ ուրեմն եթե կա ուրեմն թերորը, թերորը, ինքը այս բառերն ասաց, եթե արգելակվում է խոսքը, ինչ տարբերություն կրակելու հետ, այսինքն եթե Քոչարյանը մնա կալանքի տակ, մենք չենք ուրեմն դրան համարժեք, համարում ենք, որ կրակել մարդկանց վրա, սա ուրեմն ես գտնում եմ, որ այդ դատարանը այսպիսի սպառնալիքների եւ այսպիսի նյութական միջոցների ճնշման ներքո կայացրեց որոշում։ Բավականին դժվար է հիմա ձեր հարցերին պատասխանել, իրավունք չունենալով անգամ մեղադրանքի։ Հասկացա, պարոն Ալոյան, դուք ասել եք հարցը բան արեց, էլի սենց կոպիտ ասած, անցավ։ Ձեր հարցը ուզում եք դատավարության ժամանակ դուք ասում եք ապստամբության իրավունք, ապստամբության իրավունքը լինում է այն ժամանակ, երբ որ ժողովուրդը տենում է ոչ մի ձևով իր սահմանադրական իրավունքը չի պաշտպանվում, խախտվել է, ու այսինքն դուք ասում եք 30 տարի խախտվել է, խախտվել է, անընդհատ խախտվել է,
դրա համար այդ մարդիկ էլ հիմա այնտեղ ասում եք որ խախտել, լա ստի ասում եք չէ, չի խախտել, այդ եմ ուզում հասկանամ, ուրիշ ոչի բան, այնտեղ որ խախտվել է պաշտպանում եք ծառերին, ստեղ որ չի խախտվել պաշտպանում եք Քոչարյանին, այս հակասությունը մի մարդ մի հարցի վերաբերյալ երկու տարբեր կարծիք չի կարա ունենա։ Հիմա ոնց որ այստեղ ես ասեմ ինքը ամեղ, այդա մեն միստեղ ասեմ մեղավոր, այտես չի լինում։ Ուրեմն սահմանադրական կարգի, եկեք ասեց էլի, ես ընդհանուր առմամբ որևէ հայտարարություն չանեմ, ես կոնկրետանում այսօրվա մեղադրանքի վրա, հա, այսօրվա մեղադրանքի վրա ասում ես։ Մի անցեք հարցս։ Մի տարեք դեպի զոհերը, ես զոհերը չեմ ասում։ Չէ, ես դրա համար չեմ ասում։ Զոհերի համար ով գնդակը հարել է, ինքը պատասխան տալու է։ Անկախ ամեն ինչից ինքը պատասխան տալու է, դատարանում չտա, ոչ մի ձևի չտա, վերևն աստված կա, տալու է ինքը պատասխանը։ Դրանից հետո ոչ մեկ չի կարա խուսափի, նույն Քոչարյանը իր արածից, եթե ես անգամ ինքը լղոզվավ ու անցավ, էլի պատասխան տալու է։ Էլի տեսնեք դուք այդ զոհերը եք խոսում։ Զոհերը չեմ ասում, իր արածն եմ ասում, 30 տարիներ, մենակ զոհերը չեմ ասում, թալանածը, որ ինքը եկավ սոված, միամիտ դարավ միլիարդատեր, միամիտ դարան միլիարդատերներ, այդ ամեն ինչը նշանակում է սահմանադրական կարգի խախտում։ Չէ, այդպեսի բան, մի րոպե, դե դուք եք ասում։ Ես չեմ ասում, ստեսքան մարդ կա, սահմանադրական կարգի խախտում էլ ո՞նց է ասում։ Ես քան մարդ է ասում, ենթադրենք կամ չգիտեմ։ Օրենքով ո՞նց է ասում, դա սահմանադրական կարգի խախտում չի, երբ որ ես իմ լծակներն օգտագործեմ, պետական ունեցվածքը գրպանեմ։ Որնա, էտի հարց եմ տալի, որպես իրավաբան ձեզ։ Հիմա այդ մի հարցից պատասխանեք, եթե այդ դա սահմանադրական կարգի խախտումա, երբ որ պետական ունեցվածքը օգտագործելով լծակներս գրպանում են։ Հարցը տվեցի, հիմա պատասխանը լսեք։ Այո կամ ոչ։ Հա։ Կարճ։ Ուրեմն այսպես, այս որ ասում եմ, մեղադրանքը թող բացված լինի, որպեսզի այնտեղ այսպես է, չէ՞, կատարվելա սահմանադրական կարգը, այն է, հա։ Ու հետո գրվածա այն է, այսինքն այսօր ինչ է բարույթ իրականացնող մարմինը հասկանում տվյալ դեպքում սահմանադրական կարգի տապալման տակ։ Այնտեղ չի գրված, որ սահմանադրական կարգի տապալման տակ բարույթ իրականացնող մարմինը հասկացել է հարստացումը։ Այդտեղ այդպիսի բան գրված չի։ Իսկ ինչ է հասկացել, պարոն։ Մարդասպան! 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 Մարդասպան!
Հայաստանում անարդարությունը հեշտ չի անցնելու, ես էլ եմ ասում, իշխանությունները ես շրջանակում քաղաքացիների հետ։ Պրիվետ, Ռոբին։ Հայաստան։